մոտեցան ամանորյա տոները։ Ալինա սուպերմարկետը առաջարկում է ձեզ։ Մաչելի եւ շատ հարմարավետ։ Կտրատում են մեր գեղեցկատեմ աղջիկները։ Սարդարեք ձեր տոնածառը գեղեցիկ խաղալիքներով։ Դարձեք ձմեր պապիկ ձեր երեխաների համար եւ նվիրեք շատ խաղալիքներ։ Նվիրեք գեղեցիկ հուշանվերներ։ Կնեք կոնֆետներ մեր լայն տեսականուց։ Եվ անակնկալ քաղցրեղեն։ Զարդարեք ձեր ամանորյա սեղանները գեղեցիկ սպասքեղելով։ Եվ վերջում, այդ գնումների շնորհիվ մասնակցեք խաղարկությանը, ստացեք խաղարկության կտրոն եւ մասնակցեք մեր մեգա խաղարկությանը եւ շահեք շատ, շատ տեխնիկաներից մեկը։ Չէ՞ որ դուք արժանի եք ամենալավին։ Հա, նշեմ, որ մեզ մոտ կրկնակի տոն է։ Ալինա սուպերմարկետը 25 տարեկան է։ Իսկ խաղարկությունը վարելու է Անդրանիկ Հարությունյանը, դեկտեմբերի 29-ին, ժամը 6-ին, շուշանակ։